So good morning to you all. Let me first start by expressing our condolences on behalf of the European Parliament to the victims' families of the terror attack on Swedish nationals last night in Brussels. And we wish the injured person a prompt recovery. We will commemorate the victims in the plenary at noon with the strongest of messages that terror and extremism cannot infiltrate our societies, and we have the right to feel safe and live in safety. Dear Prime Minister Pashinyan, it is a great honour for me to welcome you to the House of Democracy in Strasbourg. Having you here today, Prime Minister, demonstrates our commitment to Armenia as well as your commitment to the European family. The European neighbourhood is more volatile and insecure than ever before. War, conflict and instability is now reality all around us. And let me assure you that Armenia is a vital partner for us in the EU's eastern neighbourhood and underline our unwavering support to the independence, sovereignty, territorial integrity and inviolability of the borders of Armenia. During the last plenary, a couple of weeks ago, we voted on a resolution that deplored the attack on Nagorno-Karabakh. Our focus now must be on honest and fair peace talks to resume. We call for respect of Armenians' rights and security in Nagorno-Karabakh, active participation of the international community, as well as international assurances for Armenians who continue to live in Nagorno-Karabakh can help achieve peace and resolution. We remain committed to all efforts directed towards the normalization of relations between Armenia and Azerbaijan, based on mutual recognition of sovereignty, inviolability of borders and territorial integrity of Armenia and Azerbaijan. Now, Europe will continue to support Armenia in dealing with the situation. This is something that the Prime Minister and I have spoken about. We are offering our assistance to deal with the influx of refugees from Nagorno-Karabakh as well as their reintegration into Armenia. Many member states have also donated much needed shelter equipment, food and medical supplies through the EU Civil Protection Mechanism. Let me reiterate our calls for the resumption of negotiations between Armenia and Azerbaijan on all pending issues in view of the conclusion of a peace treaty, and remain fully committed to supporting such negotiations, just as we remain fully committed to facilitating dialogue between all sides under the auspices of the European Council President, with support of the EU Special Representative in order to ensure long-lasting peace for the benefit of all people of the region. Dear Prime Minister, last few words. Dear Nikol, since May 2018, you have led your country, and I applaud you on charting a pro-democratic path. We support your country's democratic reforms, the strengthening of our bilateral relations and stronger cooperation with the European Union, and this House will keep supporting the people of Armenia in these difficult times. Շնորհակալ եմ շատ, մեծարգո նախագահ Մեծոլը, հարգելի ներկաներ, նախ թույլ տվեք անձամբ իմ Հայաստանի կառավարության եւ Հայաստանի ժողովրդի անունից ցավակցություն հայտնել Բրյուսելում տեղի ունեցած ահաբեկչական ակտի առիթով եւ դատապարտել այդ ահաբեկչությունը եւ իմ զորակցությունը հայտնել բոլոր տուժածներին։ Հարգելի տիկին նախագահ, նախ կրկին շնորհակալություն եմ հայտնում նախ եւ առաջ ձեզ եւ Եվրոպական խորհրդարանին այս հրավերի եւ Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստում հանդես գալու հնարավորության համար։ Դա մեզ կօգնի եվրոպական եւ միջազգային հանրության հետ կիսել մեր տեսակետներն ու մտահոգությունները, բայց այսօրվա ելույթում ցանկանում եմ շեշտը դնել
առավելապես հարավկովկասյան տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն հաստատելու հնարավորությունների վրա։ Այսօրվա իրադարձությունը կարևոր է Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների համար եւ վկայում է այդ հարաբերությունների բարձր դինամիկայի մասին։ Կարևոր է ընդգծել, որ մեր հարաբերությունները հենվում են ընդհանուր արժեքային համակարգի վրա եւ ժողովրդավարությունը մեզ համար, Հայաստանի Հանրապետության համար ռազմավարական ընտրություն է եւ ոչ թե հանգամանքներով թելադրված պատեհություն։ Մենք ցանկանում ենք խորացնել մեր հարաբերությունները Եվրամիության հետ եւ չենք ուզում դա որևէ կերպ հակադրել մեր տարածաշրջանային հարաբերությունների խորացման, զարգացման տեսլականի հետ եւ այս առումով կարծում եմ հենման կետերը քիչ չեն։ Հայաստանի կառավարությունը հանձնառու է Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի լիակատար իրականացմանը։ Վստահ եմ, որ Եվրամիությունը եւ Հայաստանը չեն սպառել համագործակցությունը որակական նոր բովանդակությամբ համալրելու, այն ընդլայնելու եւ նոր մակարդակի հասցնելու հնարավորությունները։ Այսօր կխոսեմ նաեւ այդ մասին։ Եվրամիություն-Հայաստան հարաբերություններում ավելացել է նաեւ անվտանգային բաղադրիչ, իդեմս Եվրամիության քաղաքացիական առաքելության, որը մոնիտորինգ է իրականացնում Ադրբեջանի հետ Հայաստանի պետական սահմանի երկայնքով։ Եվրոպական քաղաքական համայնքի Գրանադայի գագաթաժողովի եւ այսօրվա քննարկումների եւ ձեր ելույթի հայտարարության արդյունքում ակնհայտ է, որ Եվրամիության ինստիտուտների շրջանում Հայաստանի հետ հարաբերությունները խորացնելու վերաբերյալ առկա է կոնսենսուս։ Հայաստանը նաև շահագրգռված է միջազգային իրավակարգի խթանման եւ զարգացման հարցում։ Հոկտեմբերի 3-ին Հայաստանի խորհրդարանը վավերացրեց միջազգային քրեական դատարանի հիմնարար փաստաթուղթ հանդիսացող Հռոմի կանոնադրությունը։ Այս իմաստով նշանակալի է նաև սեպտեմբերի 12-ին Հայաստանի խորհրդարանի կայացրած որոշումը վավերացնել մարդու իրավունքների հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիային կից բոլոր դեպքերում մահապատժի վերացման մասին թիվ 13 արձանագրությունը։ Մի շարք մարտահրավերների հաղթահարման գործում մենք ակնկալում ենք Եվրամիության ծանրակշիռ աջակցությունը։ Այլոց շարքում խոսքը ավելի քան 100,000 հայերի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանման հետևանքով Հայաստանում առաջացած հումանիտար խնդիրների հաղթահարման մասին է, որտեղ մենք հրատապ աջակցության կարիք ունենք։ Հարգելի տիկին նախագահ, կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում Եվրամիությանը եւ Եվրոպական խորհրդարանին Հայաստանի զարգացման օրակարգին շարունակական աջակցություն ցուցաբերելու համար եւ հույս ունեմ այսօրվա ելույթը դրական խթան կհանդիսանա Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների հետագա զարգացման համար։ Շնորհակալ եմ։ Ընթացքում Եվրոպական խորհրդարանը 3 բանաձև եւ 1 զեկույց է ընդունել, որում նշվում է, որ Ադրբեջանի նկատմամբ պետք է պատժամիջոցներ կիրառվեն։ Արդյոք Եվրոպական խորհրդարանը մտածում կամ պատրաստվում է մեխանիզմներ կիրառել, որ այդ պատժամիջոցները գործնականում կիրառվեն, եւ մեկ հարցել ձեզ, պարոն վարչապետ, Հայաստանը ինչ ակնկալիքներ ունի Եվրոպական խորհրդարանից, մասնավորապես երբ հաշվի առնելով Հայաստանում ստեղծված իրավիճակը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քաղաքացիների հետ եւ եթե կցանկանա կարող եք պատասխանել նաեւ տիկին Մեծոլային ուղղված հարցին։ So thank you very much. It is, of course, no coincidence that this Parliament has been extremely vocal. Both the resolutions and the reports were adopted by huge majorities in a Parliament that has called for the relaunching of peace talks as soon as possible. We welcome the very good sign that both President Aliyev and Prime Minister Pashinyan agreed on another meeting with Charles Michel's mediation in Brussels by the end of October. Why? Because for us, negotiations should address in particular the delimitation of the Armenia-Azerbaijan border, connectivity issues, as well as humanitarian matters. The events that we have seen over the past month have been extremely worrying, and it is in that
spirit in calling for peace, in calling for humanitarian protection, in making sure that we really reach the goals according to the three principles that were mentioned by the Prime Minister would be our immediate goal. The next steps would be taken together with the other institutions, but it is this Parliament as a political body that has called for us to be at the forefront of ensuring all the principles that I've just mentioned. Շնորհակալություն, ես հույս ունեմ, որ դուք ինձնից չեք ակնկալի, որ ես քիչ հետո իմ ունենալիք ելույթի բոլոր թեզերը այստեղ բացեմ, որի արդյունքում արդեն լիագումար նիստում ելույթ ունենալը կդառնա մի փոքր անիմաստ, ես թերևս շատ հարցերի կպատասխանեմ իմ ելույթի ընթացքում. Good morning. Quick question. We hear several times that the Azerbaijani leadership says that Armenians are free to go back to Karabakh whenever they desire and that Azerbaijan will provide for their security. However, we all saw the video of President Aliyev the other day walking over a Nagorno-Karabakh flag. What kind of message do you think this type of action sends out? And to President Metsola, how can the EU support and facilitate the creation of an international mechanism that can help Karabakh Armenians to feel safe enough to go back home? Դուք գիտեք, որ ես արդեն ասացի, որ 100,000-ից ավելի հայեր տեղահանված են Լեռնային Ղարաբաղից եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ եւս 20,000 հայեր Լեռնային Ղարաբաղից տեղահանվել են եւ Հայաստանում են գտնվում 44-օրյա պատերազմի հետևանքով եւ այսօրվա մեր հրատապ խնդիրն է կենտրոնանալ այդ մարդկանց հումանիտար կարիքները հրատապ բարելավելու համար. Ես ուզում եմ, որ մենք բոլորս լավ հասկանանք իրադրությունը. 100,000 մարդ միանգամից մի շաբաթվա ընթացքում տեղահանվել է, էթնիկ զտման է ենթարկվել եւ տեղափոխվել Հայաստան. Հիմա մեր կառավարությունը կենտրոնացված է այդ մարդկանց ամենահրատապ կարիքները, սկսած սննդից, կացարանից, հագուստ եւ այդպես շարունակ լուծելու վրա եւ մենք կենտրոնացած ենք, գերկենտրոնացած ենք այս խնդիրների լուծման վրա եւ մենք իհարկե այս հարցում ակնկալում ենք միջազգային հանրության, այդ թվում Եվրամիության աջակցությունը ներառյալ բյուջետային աջակցության տեսքով. Ես այդ թեմաներին նույնպես մանրամասն անդրադարձ կունենամ իմ ելույթում. Thank you. Just to continue what the Prime Minister has just said, when the civil protection mechanism is triggered, this is when member states pool in their resources in order to make sure that humanitarian crises are addressed. As the Prime Minister has also mentioned, we're talking about a movement of 100,000 people from Nagorno-Karabakh into Armenia. It is heartening to see I would say the conditions with which they have been welcomed back, into a country that they need protection in. And of course, we will continue to talk about territorial integrity and the right of the people to live in peace. In terms of resources put in, I have been speaking with the Commissioner responsible and also for the fact that this will require additional budgetary assistance and also a collection of humanitarian instruments that can be used to protect the people who have been forcibly displaced.